Chipotle that's gonna do it. Let me keep on trying to do that. Սանվեց տարի առաջ հենց այսօրը սեպտեմբերի 21-ին Հայաստանը հրճակեց իր անկախությունը։ Անկախության հրճակագրից 26 տարի անց այսօրը ֆուտբոլ կա, բարև ձեզ, հարգելի Վիսպորտի հետևողներ, Հայաստանի գավաթ, Հայաստանի անկախության գավաթ ավելի ճիշտ է ասել,
Արցախը հյուրընկալել է Ալաշկերտին։ Սա Հայաստանի գավաթի 100 եզրափակչի առաջին հանդիպումն է։ Բոլորին ողջունում ենք կառավարության առընթեր պետ եկամուտների կոմիտեի նախկին Միկա ստադիոնում։ Շատ հետաքրքիր հանդիպում է մեզ սպասվում։ Արցախը խաղում է գործող չեմպիոն Ալաշկերտի հետ։ Քիչ անց կմեկնարկի հանդիպումը, իսկ ես առաջարկում եմ ծանոթանալ մրցող թիմերի մեկնարկային կազմերին։ Տանտերերը Արցախի ֆուտբոլիստները դաշտում են հետևյալ կազմով. Գրիգոր Մակարյան համարի 95 դարպասում, 5 պաշտպաններ փոխել է Տիգրան Եսայանը դասավորությունը, 3 պաշտպաններ կենտրոնական և 2 առաջկաշված պաշտպաններ, այսպես ասենք, գրոհային պաշտպաններ կենտրոնում Ռոստիսլավ Գոլովաչ համար 12, 5 թիմի ավակ Գոր Մկրտումյան, 14 Արթուր Սահակյան, եզրերում Վազգեն Երանոսյան և Արմեն Դուրունց 3 և 4 համարներով, հենակետայինի գոտում Արթուր Գրիգորյան համար 8, նրա առջև 7 Կարեն Հարությունյան, 17 Դավիթ Բաբայան և հարցակվողներ Վիկտոր Մարտին համար 87 և Գրիգոր Աղեկյան համար 9։ Արցախի գլխավոր մարզիչն է Տիգրան Եսայանը։ Ահա մեկնարկած է հանդիպումը, Ալաշկերտը սկսում է դաշտի կենտրոնից, մեզնից աջ դեղին և սև մարզակուստով ալաշկերտցիներն են, իսկ մեզնից ձախ սպիտակով Ալաշկերտը։ Ալաշկերտի մեկնարկային կազմը դարպասում Դարկո Տոֆիլովսկի համար 31, 13 Միլյան Յաբլան, 6 Արարատ Առաքելյան, 2 Դմիտրի Խովբոշը և 8 Գագիկ Դաղբաշյան, 4 պաշտպաններ ընտրել։ Մի գլխավոր մարզի ժամանակավոր պաշտոնակատար Արկադի Չիլինգարյանը, ինչպես գիտեք, գլխավոր մարզիչ Աբրահամ Խաշմանյանը որակազրկված է և այսօր մարզի պարտականությունները կատարելու է Չիլինգարյանը։ Կիսապաշտպաններ 22 Աշոտ Սարդարյան, 12 Կարեն Մուրադյան, 9 Արտակ Դաշյան, 18 Զավեն Բադոյան, 11 Լեստեր Պելտիեր, վերջին երկուսը իհարկե կարող են նաև արջևում գործել և հենց այդպես էլ անելու են, և միակ հարցակվողը Միրան Մանասյան համար 7, ինչպես արդեն նշեցի, Արկադի Չիլինգարյանն է այսօր գլխավոր մարզչի ժամանակավոր պաշտոնակատարը։ Ներկայացնենք նաև մրցավարներին, այս հանդիպումը սպասարկում է մրցավար Շահեն Աղայանը, ում օգնում են Սարգիս Հովանիսյանը և Խաչատուր Հովանիսյանը, մրցավարի լրացուցիչ օգնականներն են Էրիկ Գալստյանը և Աշոտ Ղալթախչյանը, խաղի տեսուչը, խաղի 4 պաշտոնյան Արթուր Գդելյանն է, իսկ տեսուչը Գևորգ Հովանիսյանը։ 1.5 րոպե արդեն անցել է հանդիպման մեկնարկից, թիմերը ուսումնասիրում են միմյանց, հասկանալի է։ Այս խաղի հանդեպ հետաքրքրությունը հայկական ֆուտբոլի մասշտաբներով բավականին մեծ է, ստադիոնում կան հանդիսականներ, Ալաշկերտի և Արցախի երկրպագուներ։ Իրոք հետաքրքիր հանդիպում է սպասվում, հասկանալի է, որ դիմակայության ֆավորիտը գործող չեմպիոն Ալաշկերտն է, իսկ Արցախը, որը գավաթի խաղարկությունում իր առաջին հանդիպումն է անցկացնում, բնական է, որ մարտական է տրամադրված և ամեն ինչ անելու է չպարտվելու համար։ Համար պայքար գնդակի համար հյուրերն են։ Գնդակով ախլում են Արցախի ֆուտբոլիստները և ուժեղ հարված առաջ։ Նորից համար պայքարներ և ըստ մրցավարի կանոնները խախտել է Ալաշկերտի ֆուտբոլիստը։ Կարեն Մուրադյան։ Բժիշկների օգնության կարիքը չկա, ամեն ինչ կարքին է երկու թիմերի ֆուտբոլիստների մոտ և Տուգանային Արցախը իրացնում է սեփական կիսադաշտից և Ռոստիսլավ Գոլովաչը երկար փոխանցում դեպի Արմեն Դուրունցը, հաղթեց Դուրունցը օդային պայքարում։ Հեռացնում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները դեպի Միրան Մանասյանը, այստեղ ուշադիր է Արցախի ավակ Գոր Մկրտումյանը և Արթուր Սահակյանն է գնդակով։ Դավիթ Բաբայան, ահա վատ չէր այս գրոհը Արցախի և եզրային նետման իրավունք են ստանում տանտերերը։ Ինչպես գիտեք, կառավարության առընթեր պետ եկամուտների կոմիտեի խոտածածկը այնքան է լավը չէ, մեղմ ասած, որ մի շարք բարդություններ են ունենում այստեղ թիմերը, ճիշտ է Արցախը հարմարվել է, քանի որ սեփական
մարզադաշտն է, սեփական խոտածածկն է։ Հարված դարպասից այստեղ շատ հետաքրքիր է հետևել ներողություն Ալաշկերտի դարպասապա, Ալաշկերտի մակեդոնացի դարպասապայի գործողություններին, ինչպես գիտեք, վերջերս է նա համալրել թիմի կազմը։ Խաղարկում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները երկար փոխանցում առաջ, այստեղ Արցախի ֆուտբոլիստը թույլ է տալիս, որպեսզի գնդակը դուրս գա դաշտի սահմաններից եւ հարված դարպասից։ Կարող ենք ընդգծել, որ խաղի տեմպո այնքան էլ ցածր չէ։ Գրիգոր Մակարյանը ուժեղ հարված առաջ, անաջող էր Մակարյանի հարվածը եւ եզրից նետելու են Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Մարզիչները ոտքի վրա են Տիգրան Եսայանը եւ Արկադի Չիլինգարյանը, հանդիպան կարևորությունը իհարկե մեծ է գավաթային խաղերում։ Գավաթային դիմակայություններում առաջին հանդիպումը մեծ նշանակություն ունի, հարկավոր է գոլ բաց չթողնել, իհարկե հատկապես տանտերերի համար, եւ այս հանգամանքը շատ է կարևորում բնականաբար Տիգրան Եսայան։ Արադ Արաքելյանը գնդակով առաջարկում դեպի ձախ Գագիկ Դաղբաշյան եւ փոխանցում կենտրոն։ Մնում են գնդակով Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ ահա հեռացնում են, բայց ոչ այնքան հեռու Արցախցիները, Միրան Մանասյան, խլում են գնդակը Արցախի ֆուտբոլիստները Վիկտոր Մարտին։ Սխալվեց Դավիթ Բաբայանը փոխանցում կատարելիս, կարծելով թե թիմակիցը առաջ է գալու, բայց թիկունքում էր ավելի Կարեն Արությունյանը։ Եվ հիմա Ալաշկերտի ֆուտբոլիստները հանգիստ խաղարկում են գնդակը, 6 րոպե արդեն անցել է հանդիպան մեկնարկից, Արցախ-Ալաշկերտ խաղում դեռևս հաշիվը բացված չէ։ Գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, ձախ եզրում կա տարբերակ, բայց փոխանցում դեպի կենտրոն կարող է վտանգավոր լինել, հեռացնում են գնդակը Արցախի ֆուտբոլիստները։ Ձախ եզրում անընդհատ իր ծառայություններն է առաջարկում Գագիկ Դաղբաշյանը, հաստանում է գնդակը Ալաշկերտի 8 համարը դեպի կենտրոն։ Հասկանալի է, որ Ալաշկերտի ֆուտբոլիստները շատ են վերահսկել ու գնդակի տեղաշարժը։ Դեպի աչ։ Լեստեր։ Խիտ են դասավորված Արցախի պաշտպանները, բայց կարողանում են չեղքել։ Փոխանցում դեպի կենտրոն եւ վերջին պահին Գոր Մկրտումյանը հեռացնում է գնդակը։ Շատ վտանգավոր է սկսել գրել Ալաշկերտը։ Անկյունային, առաջին անկյունային հանդիպման խաղի 8-րդ րոպեին գրոյի ձախ թևից իրացնում են Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Բարձրից փոխանցում եւ Գրիգոր Մակարյանը վերցրեց գնդակը դեպի առաջ, փոխնի փող կորուստներ գնդակի, դուրս է գալիս Ալաշկերտի դարպասապա եւ սխալվում է Գրիգոր Աղեկյան, հարված գոլ, գրավում է դարպասը Գրիգոր Աղեկյանը, հաշիվը բացված է, ինչպիսի սխալ թույլ տվեց այստեղ Ալաշկերտի դարպասապա, անիմաստ պարզապես հեռացրեց գնդակը եւ Գրիգոր Աղեկյանը շատ հանգիստ եւ դիպուկ հարվածով գնդակն ուղարկում է դարպասը։ 9-րդ րոպեին թե 8-րդ չնկատեցինք, բայց դա այդքան էլ էական չէ, Գրիգոր Աղեկյանը բացում է այս խաղի հաշիվը։ Հետաքրքիր է այդ հետաքրքիր զարգացում հենց մեկնարկում, չտիրապետելով գնդակին, տեսնում ենք կրկնապատկերը,
շատ դիպուկ հարված էց Գրիգոր Աղեկյանը, հաշվենկատ հարված էր և կարողացավ բացել խաղի հաշիվը, այս գոլը շատ կհետաքրքրացնի հանդիպումը, Ալաշկերտը մեծ ուժեր է նետելու գրողներին, շատ անսպասելի զարգացում էր իրոք, գրողում է մի թիմը, իսկ հաշիվը բացում է մյուսը, առաջին հարվածը և գոլի արկ է, այստեղ սխալ կար, նախ ընկծենք, որ իզուր դուրս եկավ դարպասից, Ալաշկերտի դարպասապահը, և այդ է զարգացումներ հանդիպման մեկնարկում, 10-րդ րոպեն ընթանում, արդեն 0-0 չէ, 1-0 հոգուտ տանտերերի, Մանասյան գեղեցիկ է խաղում, դեպի ձախ, ստեղ Զավեն Բադոյանն է, նրան դիմակայում է Արթուր Սահակյանը, դեպի կենտրոն Դաշյան, չստացվեց պատխաղարկել և միանգամից հակագրող կարող է ստացվել Կարեն Արությունյան դեպի Աղեկյանը և այստեղ կանոնները խախտել է Արցախի արձակվողը. Սարը ծնցուղ էր Ալաշկերտի համար, համաձայնեք։ Եվ հիմա Ալաշկերտցիները պետք է ամեն ինչ անեն կորցրած է հետ բերելու համար։ Գրում են յուրերը Դաղբաշյան դեպի կենտրոն, անաջող էր փոխանցումը, նորից կարող է հակագրող ստացվել, Աղեկյանի փոխանցումը թույլ էր և հետ փոխանցում։ Դեռ շատ են գնդակով լինելու Ալաշկերտի ֆուտբոլիստները, որին դեմ չեն արցախցիները, հասկանալի է։ Արտակ Դաշյան, անհաջող էր փոխանցումը, նորից Դաշյան, երկարաշունչ գրոհը Ալաշկերտի, կորուստ գնդակի և մի անգամից դեպի առաջ Գրիգոր Աղեկյանը, այս անգամ չի ստացվի առաջնետվել, գնդակը աստում է դարպասապահին։ Աչ եզրով են հիմա գրոհում Ալաշկերտի ֆուտբոլիստները, կասնի արդյոք գնդակին, թե ոչ, ոչ, հարված դարպասից։ Գրիգոր Մակարյանը դարպասից հարվածով գնդակը կմցնի խաղի մեջ։ Դեռևս հստակ են պաշտպանվում Արցախի ֆուտբոլիստները։ Ոչ մի սխալ թիկունքում։ Գագիկ Դաղբաշյանը ձախ եզրում ստանում գնդակը։ Դեպի Դաշյանը, ավելի կենտրոն և դեպի աջ։ Խիտ են դասավորված Արցախի ֆուտբոլիստները, Արտակ Դաշյան, հեռու թողես գնդակը,
Եվ կորցրեց այն, հիմա հակագրող չի լինի, քանի որ ուշադիր է եւ հստակ է գործում Գագիկ Դաղբաշյանը։ Դաշյան փափուկ փոխանցում դեպի առաջ, այստեղ Միրան Մանասյանն է։ Մանասյան փոխանցում եւ անկյունային։ Երկրորդ անգամ անկյունային իրավունք են ստանում Մալաշկերտի ֆուտբոլիստները գրոյի ձախ եզրից, ավարտվում է 14-րդ րոպեն։ Արցախ Ալաշկերտ 1-0։ Գրիգոր Աղեկյանի գոլը դեռևս միակն է այս խաղում։ Մեծաթիվ ֆուտբոլիստներ Մակարյանի, Տուգանային եւ Դարպասայինի մատույցներում են, բարձրից փոխանցում ոչ ոք չտիպավ։ Գնդակին շատ վտանգավոր եւ սուր փոխանցում էր, կլինի հարված դարպասից։ Աստիճանաբար մեծացնելու է ճնշումը անընդհատ ու անընդհատ Ալաշկերտը։ Մակարյանը ուժի խարված առաջ, Դաղբաշյանին է գնդակը հանում, եզիս նետելու են Արցախի ֆուտբոլիստները։ Ակտիվանում են Ալաշկերտի փոքրաթիվ երկրպագունները, թիմը բարդ դրությունում է հայտնվել, բարդ ասված հարաբերական է իհարկե գավաթային առաջին հանդիպման։ Մեկնարկին է դեռ, տեսնում եք Դուրոնցին հետումից հետո գնդակը դուրս եկավ դաշտի սահմաններից, արագորեն են նետում են Ալաշկերտցիները եւ փորձում գրոհել Դմիտրի Խովբոշա դեպի աջ։ Արարատ Առաքելյան, դեպի Լեսթերը եւ աջ, աջ եզրում կար լավ տարբերակ, կարելի է փոխանցում կատարել դեպի կենտրոն, հարված է հետևում շատ անհաջող եւ հարված դարպասից, այո։ Նորից Դաղբաշյանից է գնդակը դուրս եկել, ես դիս կնետի Արմեն Դուրունցը։ Արարատ Առաքելյանը բարձրեց հատկում։ Եվ եզրից նետելու են Ալաշկերտի ֆուտբոլիստները, ցույց է տալիս մրցավարի օգնականը։ Դաշյան դեպի ձախ, Գագիկ Դաղբաշյան։ Վազգեն Երանոսյան հստակ է այստեղ, Աղեկյանը չկարողացավ դիպել գնդակին եւ դեպի Վիկտոր Մարտին ուղարկել։ Ընդհանուր առմամբ կարող ենք ասել, որ Արցախի ֆուտբոլիստները շատ լավ են հակագրողում, ճիշտ է, ոչ արդյունավետ դեռ, բացի գոլից իհարկե, բայց հիմնականում ազատ տարածություններ Ալաշկերտցիների թիկունքում տանտերերն ունենում են։ Գագիկ Դաղբաշյան ողմ է Զավեն Բադյանի հետ, փորձում է իր վրա վերցնել Բադյանը խաղը, բայց կորուստ գնդակի Արթուր Գրիգորյան ողմ է Դուրունցի հետ, Դուրունցի փոխանցումը փակում են եզրից կնետեն հենց արցախցիները եւ հենց Դուրունցը։ Աղեկյանը կասեցրեց գնդակը, բայց մի փոքր հեռու եւ խախտում է կանոնները Դաղբաշյանի նկատմամբ։ Ասա
Գագիկ Դաղբաշյան, Դաշյան, երկար փոխանցում, Վազգեն Երանոսյանը հստակ է գործում գնդակը դուրս բերելով խաղադաշտի սահմաններից։ Շտապում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, իհարկե ցանկանում են որքան հնարավոր է շուտ հավասարեցնել հաշիվը, այս փոխանցմանը Գագիկ Դաղբաշյանը հասնել չի կարողանում։ Եզրից Արմեն Դուրունցն է նետում։ Ալաշկերտի ֆուտբոլիստներն են գնդակով և նրանք էլ կնետեն եզրից։ Թողնում է գնդակը թիմակցին, Բադոյանը, Արարատ Առաքելյան, բարձրից փոխանցում, անաջող անդրադարձ էր, բայց բրավո Գրիգոր Մակարյանին, կարողացավ փրկել գնդակը։ Մակարյանը ուժը խարված առաջ։ Կարեն Հարությունյանն է ձախ եզրով գրում, Վազգեն Երանոսյանի հետ է խաղում, նորից Հարությունյան, Վաչեր դեպի Աղեկյանը, կենտրոն, կա շատ վտանգավոր կարող է լինել, Դավիթ Բաբայանը լավ էր մտածել, բայց թիմակիցը չհասկացավ, կորցում են գնդակը Արցախի ֆուտբոլիստները, կարող է վտանգավոր հակագրո ստացվել Ալաշկերտի կատարման, բայց բրավո Վիկտոր Մարտին, թույլ չտվեց այստեղ, Չմարտինը չէր, դուրունցն էլ չէր, Դավիթ Բաբայանը, ներողություն։ Անհանգիստ են երկու թիմերի գլխավոր մարզիչները, իհարկե Արկադի Չիլինգարյանը որպես ժամանակավոր պաշտոնակատար, բայց այս խաղի անընդհատ ոտքի վրա են։ Ձախ Գագիկ Դաղբաշյան խաղում է Արարատ Առաքելյանի հետ և Արտակ Դաշյան։ Լավ փոխանցում էր դեպի Բադոյանը, դեպի Մանասյանը, հարված և Գրիգոր Մակարյանը հետ է մղում գնդակը, շատ վտանգավոր հարված էր, գնդակի հետագիծը հեշտ չէր, ամենևին Մակարյանը կարողացավ մնալ տեղում և հետ մղել գնդակը։ Դաղբաշյան, կենտրոն, Մանասյանը կորցնում է գնդակը և մի անգամ իսկ դեպի առաջ, այստեղ հերթապահում է Գրիգոր Աղեկյանը, շատ է միտված պայքարի, անընդհատ պայքարում է գնդակի համար։ Նորից ուշադիր են Արցախի ֆուտբոլիստները և այս անգամ անորոշ ուղղությամբ հեռացնում են գնդակը։ Դաղբաշյան, առաջին խաղակեսը հատեց հասարակածը, կեսն արդեն անցյալում է առաջին կեսի, Արցախ Ալաշկերտ 1-0, սա Հայաստանի գավաթի խաղարկության 100-րդ եզրափակիչ առաջին հանդիպումն է, գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, սա կարող է վտանգավոր լինել դեպի կենտրոն, բայց ուշադիր է Գոր Մկրտումյանը, և ահա նորից հակագրող կարող է զարգանալ, Կարեն Հարությունյան նրա նկատմամբ խախտում են խաղի կանոնները։ Երկար փոխանցում առաջ, հասնում է գնդակը հակառակ եզր, այստեղ դուրս է գալիս, անդրադարձ է եղել Ալաշկերտցիներից, եզրից նետում են Արցախի ֆուտբոլիստները,
Վիկտոր Մարտին, Արմեն Դուրունց, նորից Մարտին, նորից Դուրունց, Հերաստման գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները, Արթուր Սահակյան, բայց գնդակը իր մոտ հարվածում է Կարեն Արությունյանը բարձր։ Կար տարածություն, չեն կարող ասել, որ սխալ որոշում կայացրեց Արությունյանը։ Խաղարկում են գնդակ Ալաշկերտի ֆուտբոլիստները, շատ դիտարժան հանդիպում է ընթանում, համաձայն է, Ալաշկերտը անընդհատ գրում է, կան հարվածներ, կան պայեր, Արցախն էլ ոչ չի ակագրում։ Գնդակով են Ալաշկերտի ֆուտբոլիստները, սա արդեն սովորական պատկեր է, կենտրոնով նորից սխալ փոխանցում եւ Արցախի ֆուտբոլիստները միանգամից անհաս հեռացում են գնդակը։ Սա իհարկե մարտավարություն է, որը փաստացի է առաջին 25 րոպեներից հետո աշխատում է։ Խիտ եւ հստակ խաղ պաշտպանությունում, դրանից հետո միանգամից հեռացնել գնդակը, ահա այն մեխանիզմը, որով խաղում են Տիգրան Եսայանի սաները։ Հիմա կարող է վտանգավոր լինել, լավ է խաղում Ալաշկերտի ֆուտբոլիստը եւ Տուգանային։ Ահա բավականին վտանգավոր դիրքում հյուրերը ստանում են Տուգանային իրավունք։ Չի ստացվում խաղով, կարող է ստացվել ստանդարտով, միգուցե մոտ 25-26 մետր հեռավորության վրա Ալաշկերտի ֆուտբոլիստները ստացել են Տուգանային իրավունք, Գրիգոր Մակարյանը 4 ֆուտբոլիստներից պատ է կազմել։ Հետաքրքիր է, ոչ Դաշյանն է հարվածում, ոչ մյուս ֆուտբոլիստները Ալաշկերտի, ովքեր լավ են տիրապետում Տուգանայիներին, պաշտպանը Զելկովիչն է, եթե չեմ սխալվում, գնդակը տեղադրել։ Չմիլյան Յաբլանը գնդակի մոտ։ Ահա բավականին վտանգավոր կարող է լինել 27-րդ րոպեն է, Կասուլիչը հարված եւ Գրիգոր Մակարյան, բրավո, եւս մեկ հարված եւ գոլ։ Հավասարեցնում է Հաշիվը Ալաշկերտը խաղի 27-րդ րոպեին։ Առավելագույնը արեց Գրիգոր Մակարյանը, իհարկե մեղադրել դարպասապային չենք կարող։ Սմիրան Մանասյանը հասնելով դարպասապայի հետ մղած գնդակին, այն ուղարկեց հեռավոր անկյուն, այստեղ իհարկե դարպասապա ոչինչ անել չէր կարող, խաղային իրավիճակ էր եւ մեղադրել ինչ որ մեկին այս գոլում իհարկե չի կարելի։ Ահա տեսնենք կրկնապատկերը, հարված ընդգծենք, որ բավականին լավն էր, Մակարյանը հեռացրեց եւ վրա ասած Միրան Մանասյանը բոլորից արագ գտնվեց, բոլորից դիպուկ եւ 1-1 միանգամից խփած գոլի ֆոնին առաջ է նետվում Ալաշկերտի ֆուտբոլիստները, Գոր Մկրտումյանը կարողացավ չեզոք հասնել վտանգը, բարձից փոխանցում, ոչ ոք չի դիպում եւ հարված դարպասից։ Գրիգոր Մակարյանը գնդակը կմցնի խաղի մեջ, իհարկե գոլը միանգամից փոխեց Արցախի ֆուտբոլիստների տրամադրվածությունը, սեփական հարկի տակ գավաթի խաղարկությունում ոչ մի կերպ չի կարելի գոլ ընդունել։ Գնդակով դարձյալ հյուրերն են գրում են աչեզրով, նորից նույն փոխանցումը, բա ուժեղ եւ անհասց է, որի երրորդ անգամ արդեն Ալաշկերտի ֆուտբոլիստները այսպես են խաղարկում գնդակը եզրից եւ հերթական անգամ հարված դարպասից։
Մակարյան ուժը խարված առաջ, առաջին Ալաշկերտի ֆուտբոլիստներն են։ Արթուր Գրիգորյան շատ լավ է խաղում դեպի Աղեկյանը, նորից Գրիգորյան եւ դեպի Վիկտոր Մարտինը շատ վտանգավոր է, չկա խաղից դուրս վիճակ, իզուր այսքան ձգձգեց Վիկտոր Մարտինը ի վերջո անկյունային։ Գրոյի աչեզրից անկյունային իրավունք են ստանում Արցախի ֆուտբոլիստները, հանդիպման 30-րդ րոպեն է, 1-1։ Դուրումունց փոխանցում կենտրոն հեռացնում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները, Դավիթ Բաբայան մնում է գնդակով և ևս մեկ անկյունային։ Դավիթ Բաբայանն է իրացնում անկյունայինը և դարձել անկյունային երրորդ անընդմեջ մեջ անկյունայինը։ Իրացնում են Արցախի ֆուտբոլիստները, նորից Դավիթ Բաբայանը դականի։ Բարձրից փոխանցում հեռացնում են գնդակը Ալաշկերտցիները և դեպի առաջ կանոնները խախտեց Լեստերը։ Արագոր են խաղարկում են Արցախի ֆուտբոլիստները, Կարեն Հարությունյան, խաղից դուրս վիճակ այստեղ, Վիկտոր Մարտիններ հայտնվել պաշտպանների թիկունքում փոխանցման պահին։ Տիգրան Եսայանը պահանջում են, որ ֆուտբոլիստներն արագոր են, նա անջան և դիմակա են մրցակցի Գրոյին, հիմա գնդակը դուրս է գալիս, դաշտի սահմաններից եզրից նետում են Ալաշկերտցիները։ Արարատ Առաքելյան այն չի մասին ենք մենք խոսում, ներողություն ստանդարտը, ինչպես ասում են նորին մեծություն ստանդարտը, կարող է իհարկե ֆուտբոլում շատ հարցեր լուծել, գրեում էր Ալաշկերտը, գրեում էր բավականին լավ մինչև գոլը, բայց Արցախի պաշտպանները ուշադիր էին թիկունքում, մեկ ստանդարտը շատ լավ հարված, իրոք ոչ ոքին չի կարելի մեղադրել, միայն բրավո Միրան Մանասյան խփած գոլում, ով ամենաարագներ, ամենադիպուկներ, պաշտպաններն էլ չի կարելի մեղադրել, դա խաղային իրավիճակ էր, ուշադրության խնդիր բացառապես չկա։ Դմիտրի Խովբոշը բարձրից փոխանցում դեպի Մանասյանը, Միրան Մանասյանը բարձր է արվածում։ Գրիգոր Մակարյան ուժը խարված առաջ, Արարատ Առաքելյան դարձել աղթում է երկրորդ հարկում, այստեղ կարճ ասակ Արթուր Սահակյանը կարողացավ գլխով լավ խաղալ և հետ փոխանցում դարպասապային։ Եզրից կնետ են Ալաշկերտի ֆուտբոլիստները, ընդհանում է հանդիպման 34-րդ րոպեն, Արցախ Ալաշկերտ գավաթի խաղարկության 100-րդ եզրափակիչ 1-1։ Չեսնեն Գրիգոր Աղեկյանը և Միրան Մանասյանը իրենց թիմերի միակ առաջ քաշված հարձակվողներն են դարձել գոլի հեղինակներ։
Հակագրոյ է նետվում Արցախի ֆուտբոլիստները, Արթուր Սահակյանը իր մոտ է պահում գնդակը եւ դեպի կենտրոն հաստում է Ալաշկերտի ֆուտբոլիստը գնդակին, Արտակ Դաշյան դեպի Միրան Մանասյանը, համար պայքար եւ այստեղ Արցախի ֆուտբոլիստն է առաջինը գնդակով եւ հերաշտում են տանտերերը գնդակը։ Այստեղ միայնակ է Դավիթ Բաբյան, այնքան էլ լավ չկասես ես գնդակը, Դաղբաշյանը միանգամից խլեց եւ դեպի կենտրոն։ Հիմա նոր գրո են կազմակերպում Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Աչեզրով հարված հեռու տարածությունից բարձր եւ շեղ 36-րդ րոպեն է ընթանում Արցախ Ալաշկերտ հանդիպման հերթական անգամ Գրիգոր Մակարյանը դարպասից հարվածով գնդակը կմցնի խաղի մեջ։ Մեկական գոլով են փոխանակվել թիմերը եւ հանդիպան մնացած հատված իրոք շատ հետաքրքիր է լինելու։ Արթուր Սահակյանը գլխով գնդակը հասցեագրում է դարպասապահ Գրիգոր Մակարյան, միանգամից դեպի Ռոստիսլավ Գոլովաչը եւ երկար փոխանցում առաջ, այստեղ խաղից դուրս վիճակում է Արցախի արձակող Վիկտոր Մարտին։ Ընթացքի մեջ էր գնդակը ցույց է տալիս հանդիպման մրցավարը Շահեն Աղայանը։ Արագորեն խաղարկում են գնդակը հյուրերը։ Արտակ Դաշյան խաղում է Արարատ Առաքելյանի հետ։ Քիչ էր մնում խելել գնդակը Աղեկյանը, ահա հիմա դարես, բայց նորից կորցրեց եւ Ալաշկերտցիներն են գնդակով։ Արտակ Դաշյան բարձրից փոխանցում, ուշադիր է Գոր Մկրտումյանը երկրորդ հարկում եւ մնում է գնդակը Ալաշկերտի մոտ։ Արարատ Առաքելյան, Գագիկ Դաղբաշյան ձախեզրով բարձրից փոխանցում, հերաշտում են դարձել գնդակը Արցախի ֆուտբոլիստները, երկրաշունչ գրո շարունակվում է Ալաշկերտի, հիմա այլ աչեզրում փոխանցում Ռոստիսլավ Գոլովաչը շատ ուշադիր է, եզրից կնետեն Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Նետում են եզրից գնդակը Ալաշկերտցիները։ Մարտին այստեղ խախտես կանոնները ըստ մրցավարի։ Դաշյանը գիրաստի Տուգանայինը Գագիկ Դաղբաշյանի հետ է խաղում։ Նորից հետ փոխանցում Դաշյանին եւ հարվածում հեռու տարածությունից ու ուժեղ էր հարվածը։ Բայց բարձր։ Դիպուկ չեն Ալաշկերտցիների կրակոցները այսօր։ Մակարյան ուժեղ հարված առաջ, այս անգամ դեպի աջ։ Արարատ Առաքելյանը երկրորդ հարկի ուժեղագույն ֆուտբոլիստներից մեկն է այսօր, եթե ոչ ուժեղագույն։ Սենց նրանից դուրս եկավ գնդակը։ Դուրունցն է հետում եզրից։ Ինչքան երկար նետեց Արմեն Դուրունցը դեպի Աղեկյանը, նորից դականի, հիմա մի փոքր ավելի առաջ։ Ձերքով խաղ, այնտեղ իհարկե ձերքով խաղաց Ալաշկերտի ֆուտբոլիստը, բայց ինչ էր եղել մինչև այդ, վնասվածք է ստացել
Ոչ, Աղեկյանի ձեռքն է, ներողություն եմ խնդրում, այս շնորհակալություն օպերատորներին, ովքեր շատ հարմար կրկնապատկեր ցույց տվեցին։ Հիմա ուժօգնության կարիք ունի Վիկտոր Մարտինը, նշենք, որ այս ֆուտբոլիստը վնասվածքից նոր է ապակինվել, նախորդ խաղում իր նորամուտը նշեց փոխարինման դուրս գալով, եւ հիմա շատ ցավալի կլինի, եթե Արցախի 88 համարը չկարողանա շարունակել այս խաղը։ Բուժօգնություն է ստանում Արցախի ենթարկվողը։ Ոչնչից էր այս վնասվածքը։ Բարձրացել է Վիկտոր Մարտինը, կարծես թե ամեն ինչ կարքին է, փոխարինման կարիք չկա։ Օգտվում են Արիթիս ֆուտբոլիստները եւ Միկում Ջուր։ Կարող է շարունակել հանդիպումը Մարտինը, ամրցավարից խնդրում է եւ վերադառնում խաղադաշտ։ Վերջին 4 եւ կես րոպեները առաջին խաղակեսի շուտով կավարտվի նաեւ 41-րդ րոպեն 1-1 Արցախ Ալաշկերտ Գավաթային խաղում։ Արարատ Առաքելյանը ստանում գնդակը ձախ եզրում։ Բարձից փոխանցում անհասց է եւ հարված դարպասից։ Մակարյան ուժը հարված առաջ։ Մնում են գնդակով Արցախի ֆուտբոլիստները։ Վազգեն Երանոսյան երկար փոխանցում ուղիղ դարպասապայի ձեռքերի մոտ։ Դավայ Դարկո, դավայ։ Ոգեշնչում են Ալաշկերտի դարպասապային երկրպագուները։ Շատ ֆուտբոլային եղանակ է այսօր Երևանում, այնքան էլ շոկ չէ։ Իհարկե բոլոր հարմար պայմանները կան խաղի համար, բացի խոտածածկից։ Խաղը ընկանում էր այստեղ Լեստեր Պելտիերի նկատմամբ, ցույց է տալիս մրցավարը, ցույց է տալիս, որ ճիշտ տեղից է հարկավոր։ Խաղարկում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Դմիտրի Խովբոշա, կենտրոն տեղաշարժ, Արտակ Դաշյան, դեպի ձախ, այստեղ Դաղբաշյանն է։ Ուղին էր չի գտնում Բադոյանը, նորից խաղում է Դաղբաշյանի հետ, հետ Դաշյան, նորից Դաղբաշյան, նորից Դաշյան, Լեստեր։ Վա, կորցրես գնդակը Լեստերը, շատ լավ նրա թիկունքից դուրս բրծավ Վիկտոր Մարտինը, եւ սա դեղին քարտ է։ Իհարկե սա դեղին քարտ է, Լեստեր Պելտիերը զգուշացվում է ստանալով առաջին դեղին քարտը հանդիպման 44-րդ րոպեին։ Իրոք շատ լավ գործեց այստեղ Վիկտոր Մարտինը, կարողացավ մրցակցի թիկունքից դուրս բրծնել հենց Լեստերի, խլել գնդակը, ով ստիպված էր խախտել խաղի կանոնները։ Դավիթ Բաբայանն է պատրաստում իրացնել Տուգանային, կարելի է փոխանցում կատարել բարձից, այդպես էլ անում է, հեռացնում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները, նորից Բաբայան կախում է դեպի Տուգանային հրապարակ։ Գորմը կրտում է, այս գնդակը դուրս եկավ, վերջին րոպեն է ընթանում առաջին խաղակեսի։ Սլավեն Բադոյան առաջ է շարժվում դեպի Լեստերը, հարված, եւ Ռոստիսլավ Գոլովաչը կանգնում է հարվածի ճանապարհին։
Հիմա կտեսնենք, թե որքան է ավելացվել առաջին խաղակեսի հիմնական ժամանակին, ճիշտ է դեռ 30 վայրկյան կա մինչև ավարտը։ Արտակ Դաշյան, հարվածում է Դաշյանը, Գրիգոր Մակարյան երկրորդ փորձից թվում է վերցրել էր գնդակը, բայց բաց է թողնում եւ չեն կարողանում օգտվել առթից ու գրավել դարպասը Ալաշկերտի ֆուտբոլիստները անկյունային։ Մեկ րոպե առաջին խաղակեսի ավարտին իրացնում են անկյունայինը, ուշադիր են Արցախի ֆուտբոլիստները եւ կարող են հակագրոյի նետվել Վիկտոր Մարտին, բաց էր թողել գնդակը, մայլ վնասվածք է ստացել Արմեն Դուրունցը։ Ամեն ինչ կարքին է Դուրունցի հետ, եզիս նետում են Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Վերջին գրո այս խաղակեսի թերևս Գագիկ Դաղբաշյան ձախեզրում կասկածում է գնդակը եւ վերջ, ավարտում է առաջին խաղակեսը Հայաստանի գավաթի խաղարկության 100-րդ եզրափակչի առաջին խաղում, Արցախը հյուրընկալել է Ալաշկերտին 1-1 առաջին կեսից հետո, հարգելի դիտողներ, մնացեք V-Sport-ի հետ, հանգստացեք մի փոքր եւ 15 րոպեանց կվերադառնանք եւ կշարունակենք հետեւել այս իրոք շատ դիտարժան հանդիպման երկրորդ խաղակեսին առայժմ։
Բիսպորտի հարգելի հետևողներ, վերադառնում ենք ուղիղ եթեր Հայաստանի Գավաթի խաղարկության 100-րդ եզրափակիչ առաջին հանդիպում։ Արցախը կառավարության առընթեր պետեկամուտների կոմիտեի ստադիոնում հյուրընկալել է գործող չեմպիոն Ալաշկերտին։ Առաջին կեսից հետո հաշիվը 1-1 է, նախ հաշիվը բացել է Արցախի հարձակվող Գրիգոր Աղեկյանը, իսկ այն հավասարացրել է Ալաշկերտի հարձակվող Միրան Մանասյանը։ Տետաքսիր առաջին խաղակեսը տեսանք դարպասապայի սխալ մի շարք պահեր։ Եվ երկրորդ խաղակեսը հիմա կմեկնարկի Ալաշկերտի կազմի, ինչպես տեսնում ենք, մեկ փոխարինում է կատարվել Լեստեր Պելտիերի փոխարեն Խորեն Վերանյան։ Եվ մեկնարկած է երկրորդ խաղակեսը, Արցախը սկսեց կենտրոնից։ Սկսենք հիշել կազմերը Արցախի կազմում։ Արցախում փոխարինում չկա ընդմիջմանը եւ տանտերը խաղադաշտում են, խաղը սկսել են եւ շարունակում են հետեւյալ կազմով։ Դարպասում Գրիգոր Մակարյանն է համար 95, 12 Ռոստիսլավ Գոլովաչ, 5 Գոր Մկրտումյան, 14 Արթուր Սահակյան, 4 Արմեն Դուրունց, 3 Վազգեն Երանոսյան, 8 Արթուր Գրիգորյան, 7 Կարեն Արությունյան, 17 Դավիթ Բաբայան, 88 Վիկտոր Մարտին եւ համար 9 Գրիգոր Աղեկյան, Արցախի գլխավոր մարզիչն է Տիգրան Եսայանը։ Հիմա վտանգավոր դիրքում տուգանային իրավունք են ստացել Ալաշկերտցիները, Արտակ Դաշյանը գնդակի մոտ։ Փափուկ փոխանցում հեռացնում են գնդակը Արցախցիները եւ Դաշյանը այստեղ հաջող է գործում իր մոտ պահելով գնդակը։ Ալաշկերտի կազմը դարպասում 31 համարով Դարկո Տոֆիլոսկի, 13 Միլիան Յապլան, 6 Արարատ Առաքելյան, 2 Դմիտրի Խովբոշա, 8 Գագիկ Դաղբաշյան, 22 Աշոտ Սարդարյան, 12 Կարեն Մուրադյան, 9 Արտակ Դաշյան, 11 համարով Լեստեր Պելտիերն է, նրան փոխարինել է Խորեն Վերանյանը, համար 18 Զավեն Բադոյան եւ 7 Միրան Մանասյան, Ալաշկերտի գլխավոր մարշի ժամանակավոր պաշտոնակատարն է Արկադի Չիլինգայանը, իհեսնենք Խաշմանյանը որակազրկված է։ Մակարյանը դարպասից հարվածով գնդակը մտցնում է խաղի մեջ, մի փոքր խոսենք առաջին կեսի մասին։ Ամբողջ ընթացքում Ալաշկերտցիները վերահսկում էին գնդակի տեղաշարժը, իսկ Արցախցիները բավականին վտանգավոր էին հակագրոհում։ Մեկ հակագրոհի ընթացքում սխալվեց դարպասապահ Տոֆիլոսկին եւ Գրիգոր Աղեկյանը գնդակը հաշվի նկատ հարվածով ուղարկեց դարպասը։ Այնուհետեւ Ալաշկերտը շարունակում էր գրոհը, չէր ստացվում։ Խաղից ստացվեց տուգանայինից Միլյան Յաբլանի իրացրած տուգանայինից հետո Գրիգոր Մակարյանը հետ մղեց գնդակը, իսկ վրա հասած Միրան Մանասյանն այն ուղարկեց Գրիգոր Մակարյանի պաշտպանած դարպաս։ Գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները աջ եզրով Դմիտրի Խովբոշա կորցրեց գնդակը, խլեց այն Կարեն Հարությունյանը եւ առաջ դեպի Գրիգոր Աղեկյանը, վտանգավոր է այստեղ խաղում Աղեկյանը, բայց կանոնների սահմաններում նրանից էլ դուրս եկավ գնդակը հարված դարպասից։ Ներողություն ասի, արված դարպասից եզրային նետում, իհարկե ձախ եզրով գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, կորցնում են գնդակը եւ արված դարպասից։ Դարպասապահների առջև իհարկե խոտածածկը շատ վատ որակի է, հող է այնտեղ պարզապես։ Միգուցե դա էր պատճառը, որ Ալաշկերտի դարպասապահը սխալվեց։ Մակարյան ուժը խարված առաջ, պայքարները շատ համառ են ստացվում, նա կարող է վտանգավոր լինել։ Դաշյանը միայնակ առաջ է շարժվում, աչի եզր փոխանցում, իսկ ինչու էր կասեցում այսքան վատը եւ խաղից դուրս վիճակել կար։ Վնասվածք է ստացել Ալաշկերտի ֆուտբոլիստը եւ ունի բժիշկների օգնության կարիքը։
Արցախի ֆուտբոլիստը նույնպես միգուցե Վիկտոր Մարտինի փոխարինվելու ժամանակն է առաջին կեսում երկու անգամ ատեստում են կասեցումը չստացվեց այստեղ բախվեցին Գոր Մկրտումյանը եւ չնկատեցինք Աշոտ Սարդարյանը Վիկտոր Մարտինը չէր Գոր Մկրտումյանն էր Արցախից Բարձրացել է Աշոտ Սարդարյանը կարծես թե ամեն ինչ կարքին է նրա հետ հիմա բուժօգնություն է ստանում Գոր Մկրտումյանը Ահա գորնել է բարձանում ամեն ինչ կարքին է Արցախի ավակի հետ երկե հիմա դուրս կգան խաղադաշտից որպեսի Մրցավարի թույլտվությունից հետո միայն վերադառնան եւ շարունակեն հանդիպումը Այո խաղից դուրս վիճակը բաց է այդ էր Նորից շնորհակալություն V-Sport-ին այսպիսի կրկնապատկերներ եվրոպական մի շարք Առաջացուների խաղերում ենք տեսնում, իհարկե կարոտ ենք մնացել հայկական ֆուտբոլը լավ որակով դիտելուն եւ V-Sport-ը այս առումով մեզ աջակցում է այնել ինչպես։ Պայքարում են այստեղ Արցախի ֆուտբոլիստները գնդակի համար, բայց տանում են կանոնների խախտումով։ 51-րդ րոպեն է ընթանում 1-1 Արցախ Ալաշկերտ Գավաթային խաղում։ Վիկտոր Մարտինը խախտեց կանոնները։ Դիմիտրի Խորգոշը լավ խաղարկեցին գնդակը համար պայքար այստեղ Կարեն Հարությունյանն է դիմակայում Խորգոշային դեպի կենտրոն հետ Դաշյանը ձախ եզրի ուղարկում գնդակը Նորից Դաշյան Կարեն Մուրադյան Դիմիտրի Խորգոշը Նորից Կարեն Մուրադյան հարված թույլ էր ընդանում հարվածը Գրիգոր Մակարյանը հանգիստ վերցնում է գնդակը Աշոտ Սարդարյան Շարունակվում է Ալաշկերտի գրոհը ձախ եզրով մի փոքր դեպի կենտրոն ուժեղ էր այս փոխանցումը Վերջապես դուրս են գալիս պաշտպանությունից Արցախի ֆուտբոլիստները պարզապես Գոր Մկրտումյան այստեղ շատն է տես գնդակը Վերանյանը հասավ եւ խլեց այն Խորեն Վերանյան փոխանման մտած ֆուտբոլիստ են գնդակով դեպի Կարեն Մուրադյանը եւ ձախ։ Ժամանակի մեծ տոկոսում տիրում են գնդակին։ Ալաշկերտցիները։ Չհասկացան միմյանց այստեղ Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ հարված դարպասից։ Երկու թիմերի դարպասապաններ մի փոքր հակառակ ոչ նույն խաղավոշն ունեն շատ է ոտքով խաղում Գրիգոր Մակարյանը այդտեղ կարող է վտանգավոր լինել վերջին պահին Ալաշկերտի պաշտպանը հեռացրեց գնդակը Միլյան Յաբլան այլապես կարող էր մենակ մնալ Վիկտոր Մարտինը հա դարպասապայի հետ Խլում են գնդակը Արցախի ֆուտբոլիստները, բայց չհասկացան միմյանց, ստում է դարպասապահին։ Դաշյան փոխանցումը չի անցնում։
Նորից Դաշյան։ Անընդհատ գնդակին տիրապետում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, հասկանալի է խոսքը գործող չեմպիոնի մասին է, որը չի հաղթում գավաթային խաղում եւ ամեն ինչ անում է դրա համար։ Լավ են նային այս անցումները վերջին պահը, մինչեւ երբ Ռոստիսլավ Գոլովաչը հեռացրեց գնդակը։ Փոխարինում է կատարում Տիգրան Եսայանը 55-րդ րոպեին, Արցախի առաջին փոխարինումը Եգոր Լուգովոյ է, ձախ պաշտպան, կիսապաշտպան, այսպես ասենք, խաղադաշտ է մտնում Դավիթ Բաբայանի փոխարեն։ Մեծ ցավալի աշխատանք կատարեց Դավիթ Բաբայանը, մի փոքր օգնել էր եւ Մարտիչը որոշում է փոխարինում կատարել, ա վերադասավորումներ է անում։ Տիգրան Եսայանը, Արկադի Չիլինգարյանն էլ շուտով իր փոխարինումը կկատարի, քանի որ ատեստում ենք ֆուտբոլիստներից մեկին կանչեց Ուրոշ Նենադովիչ։ Արձակումն է ուժեղացնելու Ալաշկերտը։ Լուգովոյը խաղադաշտում է, տանկյունային իրավունք են ստացել Արցախի ֆուտբոլ Ալաշկերտի ֆուտբոլիստները, արցախցիները բոլորը տուգանային հրապարակում են։ Բարձրից փոխանցում, հարված եւ Գրիգոր Մակարյան։ Ձախ եզրում է դիրքավորվել Լուգովոյը։ Դեն կուրե Վազգեն Երանոսյանը աչ է գնացել, եթե չեմ սխալվում, երկու եզրերում էլ կարողանում է խաղալ Արցախի 3 համարը։ Թուրունցն էլ դարձել է կիսապաշտպան։ Արթուր Գրիգորյան աչ եզրով առաջ շանցավ փոխանցումը։ Հերաստում են գնդակը Ալաշկերտցիները, կարող է վտանգավոր հակագրող ստացվել այստեղ։ Բարձրից փոխանցում, կասնի գնդակին Ալաշկերտի ֆուտբոլիստը, մի կերպ անցավ այս գնդակը, ոչինչ չկա, ցույց է տալիս հանդիպան մրցավարը եւ եզրից կնետեն արցախցիները։ Ռոստիսլավ Գոլովաչ ուժեղ հարված առաջ դեպի Գրիգոր Աղեկյանը կամ Վիկտոր Մարտինը եւ Ալաշկերտի պաշտպանը հետ փոխանցում է կատարում գլխով։ Ազատ տարածությունները շատ են, թիմերը բավականին բաց են, բաց խաղով են անցկացնում ընթացիկ րոպեները։ Միրան Մանասյան հարմարեցրեց գնդակը եւ շատ անհաջող հարված է կատարում Ալաշկերտի 7 համարը եւ փոխարինում Զավեն Բադոյանի փոխարեն խաղադաշտ է մտնում Ուրոշ Նենադովիչը։ Հարցակվող կիսապաշտպան հարցակվողի փոխարեն, ավելի շատ կիսապաշտպանի փոխարեն հարցակվող։ Հիմա արդեն երկու առաջ քաշված հարցակվողով կգործի Ալաշկերտը, Ուրոշ Նենադովիչ եւ Միրան Մանասյան։ Մակարյանը ուժեղ հարվածով գնդակը մտցնում է խաղի մեջ։ Խոբոշյան եւ Աղիկյանն էին պայքարում, Ալաշկերտի ֆուտբոլիստը առաջինը հասավ գնդակին։ Դմիտրի Խոբոշը խախտել է կանոնները Արթուր Գրիգորյանը, փոխարինման մտած դեմի Ուրոշ Նենադովիչի փոխար նկատմամբ ներողություն Աշոտ Սարդարյան։ Դաշային հասավ գնդակը հարված հեռու տարածությունից Գրիգոր Մակարյան, երկրորդ փորձից շատ վստահ խաղաց Արցախի դարպասապահը։ Նորից ուժեղ հարված առաջ, ֆոտոցածքին է Արցախի ֆուտբոլիստը Վիկտոր Մարտինը, հերաստում են գնդակը Ալաշկերտցիները եւ բարձանում է, ահա Արցախի ռուս հարցակվողը ամեն ինչ կարքին է, բարդ է ասել ամեն ինչ կարքին է, արդեն 4-րդ անգամ է նա
փոքրիկ այսպես վնասվածքներ ստանում եւ միգուցե շուտով կփոխարին։ Ասում է դարպասապային գնդակը անդադ խաղարկում են ալաշկերտցիները այն։ Արտակդաշյան։ Դիմա, չո՞ դինի պրոսիշ։ Ռուսեր են մի շարք բանկարկումներ, երկու թիմերում էլ կան ռուս և ուկրաինացի ֆուտբոլիստներ, նաև սերբ, ով ռուսեր են բավականին լավ է հասկանում։ Լավ են խաղարկում գնդակը ալաշկերտցիները, բայց մինչև այս պահը հողոտ պայքար, այսպես ասենք, այնտեղ էլ կար խաղից դուրս վիճակ։ 60-րդ րոպեն էլ ավարտվել է, 61-րդն է մեկնարկել, 1-1։ Արցախ Ալաշկերտ գավաթային խաղում։ Գրիգոր Մակարյանը գնդակը մտցնում է խաղի մեջ, Լուգովոյը փրկեց։ Ալաշկերտցիներից դուրս եկավ գնդակը, Յաբլանից և եզրից նետում են Արցախի ֆուտբոլիստները։ Կարեն Հարությունյան գնդակով առաջարկվեց, բայց կորցրեց այն։ Այստեղ էլ Նենադովիչ, լավ գործեց ուրոշ Նենադովիչը, Դաշյան հանգստացրեց թիմակիցներին տեմպը և դեպի ձախ։ Աշոտ Սարդարյան խաբս տվեց, հարված և Գրիգոր Մակարյան բաց թողեց գնդակը և այն հայտնվում է Ալաշկերտի դարպասում, Արցախի դարպասում։ Ներողություն, շատ ցավալի գոլ ընդունեցին Արցախի ֆուտբոլիստները։ Հիմա կտեսնենք կրկնապատկերը, ինչից եղավ այս ամենը։ Նյարդայնացած է Գրիգոր Մակարյանը։ Տեսնում ենք Սարդարյանը լավ խաբս տվեց այստեղ, հարված կատարեց Մակարյանը, փորձեց որսալ, բայց կորցրեց ու Միրան Մանասյան դուբլ, չենք նկատել թե ով է գրավել դարպասը։ Մեկ երկու Ալաշկերտը կամային հաղթանակ է տանում։ Խփած գոլի ֆոնին ալաշկերտցիները հիմա առաջ կնետվեն, իսկ Արցախը կորցնելու ոչինչ այլևս չունի, անկյունային իրավունք են վաստակում։ Տանտերերը անկյունայինը Արմեն Դուրունցն է պատրաստվում իրացնել։ Դուրունց բարձրից փոխանցում, ոչ ոք չկա այստեղ և գնդակը դուրս է գալիս դաշտի սահմանը։ Եզրից նետում են Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Հիմա էլ եզրից կնետի Գագիկ Դաղբաշյանը, իհարկե Ալաշկերտի փորձը, ֆուտբոլիստների փորձառությունն իրենն ասեց, կարգի աշվին
ոչ միայն կարգի, այլ նաև խաղի վտանգի հաշվին Ալաշկերտը երկու գոլ խփեց եւ հիմա արջևում է հաշվի մեջ։ Աշոտ Սարդարյան անիմաստ այստեղ խաբքեր փորձում դիմել եւ կորցրեց գնդակ ու միանգամից դեպի առաջ այդ փոխանցում դարպասապահին։ Խաղարկում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Հիմա շատ ավելի հանգիստ են դառնում, քան հաշվի մեջ զիջելիս կամ այն հավասար լինելիս։ Հիմա գործող չեմպիոնը հաղթում է եւ կարող է շատ ավելի առանց շտապելու կազմակերպել իր գրոհները։ Այստեղ Դմիտրի Խովբոշյան չի կարողանում դաշտում պահել գնդակը։ Եզիս նետում են Արցախի ֆուտբոլիստները։ Տեսնում ենք կրկնապատկերը։ Սարդարյանը ինչ էր փորձում անել, բարդ է ասել, ինքն էլ չհասկացավ միգուցե։ Խաղադաշտի սահմաններում է գնդակը, պահում է Միլյան Դիաբլանը եւ Դմիտրի Խովբոշը դեպի կենտրոն։ Մնում են գնդակով Ալաշկերտցիները, արվածը փակում են։ Մա կենտրոնով են գրում Ալաշկերտի ֆուտբոլիստները, նորից ուշադիր են Արցախ խաղացողները պաշտպանվելիս եւ կստացվի արդյոք հակագրող, թե ոչ։ Լավ են խաղարկում այստեղ գնդակը, բայց Կարեն Հարությունյան իհարկե այս դիրքում պետք չի այսպես գործել։ Խլել է գնդակը Աշոտ Սարդարյանը, միայնակ առաջ է շարժվում Աջեզրով, լավ փոխանցում, համար պայքարներ եւ կանոնները խախտել են հարցակվող թիմի ֆուտբոլիստները։ Վտանգավոր գնաց Սարդարյանը դեպի Ռոստիսլավ Գոլովաչը։ 67-րդ րոպեն է ընթանում, Ալաշկերտը հյուրընկալվելի հաղթում է Արցախին, սա հիշեցնենք Հայաստանի գավաթի խաղարկության 100-րդ եզրափակչի առաջին հանդիպումն է նախկին Միկա ստադիոնում։ 1-2 Մակարյանը ուժեղ հարվածով գնդակը մտցնում է խաղի մեջ։ Երկրորդ հարկում հաղթող են դուրս գալիս Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ շարունակում են վերահսկել գնդակի տեղաշարժ։ Խովբոշը Սարդարյանը պատ է խաղարկում դեպի կենտրոն։ Խորեն Վերանյան, Արտակ Դաշյան փոխում են գրոյի ուղղությունը, հիմա ձախ եզրում փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, այստեղ իզուր Արցախի ֆուտբոլիստը Եգոր Լուգովոյը։ Հանես գնդակը, այն է առանց այդ էլ դուրս էր գալիս դաշտի սահմաններից եւ փոխարինում Ալաշկերտի կազմում Արթուր Եդիգարյանը խաղադաշտը մտնում Արտակ Դաշյանի փոխարեն։ Ուրախ են արդեն Ալաշկերտի ֆուտբոլիստները, արջևում են հաշվի մեջ եւ հասկանալի է, շնորհակալություն է հայտնում Չիլինգարյանը Դաշյանին, մեծ ծավալի աշխատանք կատարեց այսօր Ալաշկերտի 9 համարը։ Եվ փոխարինում նաև Արցախի կազմում Կարեն Հարությունյանը դաշտում տեղը զիջում է Արսեն Հովանիսյանին։ Դիրքային փոփոխություններ չեն լինի, երկու թիմերի կազմերում էլ կիսապաշտպանի փոխարեն կիսապաշտպան։ Հա, Կարեն Հարությունյանն է մեր էկրաններին։ Արթուր Եդիգարյանը միանգամից մտել է դաշտ եւ տիրում է գնդակին եւ միանգամից կորցնում այն։ Եզրից նետելու են Արցախի ֆուտբոլիստները։ Նորից կնետեն եզրից արցախցիները։ Արթուր Գրիգորյանը իր մոտ է պահում գնդակը եւ եզրից դարձյալ նետելու են Արցախի խաղացողները։
Գրիգոր Աղեկյան, դեպի Վիկտոր Մարտինը, կարող է վտանգավոր լինել, հաշվի նկատել, փորձում գործել, լավ էր նկատել Արսեն Հովանիսյանին, բայց դարպասապանել ճիշտ ժամանակին, կարողացավ ճիշտ դիրք զբաղեցնել և վերցնել գնդակը։ 70-րդ րոպեն է ընթանում, Արցախ Ալաշկերտ 1-2։ Կորցրեց գնդակը սովորական իրավիճակում Դմիտրի Խովբոշյան, եզրից նետում է Եգոր Լուգովոյը։ Աղեկյան դաշտում է պայել գնդակը, թե ոչ, այո, պետք է խաղալ, ցույց է տալիս մրցավարը, այդ փոխանցում դարպասապային և ուժեղ հարված առաջ։ Շատ բարձրահասակ են Ալաշկերտի ֆուտբոլիստները, երկրորդ հարկում անընդհատ գնդակը նրանցն է։ Մարտինից այստեղ խլեցին գնդակը, բայց դարձյալ Արցախի ֆուտբոլիստները վերադարձին ու նորից կորցրին։ Փոխնի փող կորուստները գնդակի շատ են, հիմա ձախ եզրով առաջ են նետվում Ալաշկերտի ֆուտբոլիստները, ներխուժում են Տուգենային հրապարակ, փոխանցում և ինչպես վրիպես Գագիկ Դաղբաշյանը, եթե չեմ սխալում, շատ նպաստավոր դիրքից մեծացնում է ճնշում Ալաշկերտը, ցանկանում է պարզապես դիմակայության ելքը լուծել, իհարկե մեկ գոլը կնշանակի, որ ամեն ինչ գրեթե ավարտված է։ Չկա կանոնների խախտում, ցույց է տալիս հանդիպան մրցավարը, Արցախի ֆուտբոլիստները արդեն դժվարանում են հակագրող կազմակերպելիս, իհարկե օգնել են։ Փոխանցում կենտրոն, Գրիգոր Մակարյանը դուրս է գալիս և վերցնում գնդակը։ Կորցնելու ոչինչ չունի Արցախը, պետք է նետվի առաջ, իհարկե դեռևս վաղ է, բայց վերջին րոպեներին դա անպայման կտեսնենք։ Հիմա փորձում էին լավ դուրս գալ պաշտպանությունից, լավ էին մտածել, բայց վերջին փոխանցումը շատ ուժեղ էր և հետ փոխանցում դարպասապային։ Միանգամից դեպի Խովբոշյան, խաղի ամբողջ ընթացքում Ալաշկերտի ֆուտբոլիստները վերահսկում են գնդակի տեղաշարժը։ Աշոտ Սարդարյան շատ վտանգավոր է գործում աջ եզրում Ալաշկերտի 22 համարը, կարող է վտանգավոր լինել և 11 մետրանոց։ Խաղթեցին կանոնները Արցախի ֆուտբոլիստները և 11 մետրանոց։ Տեսնենք կրկնապատկերը այստեղ, դուրոնցը մի փոքր ուշացավ, արդյոք կար հպում, թե ոչ, մրցավարը մոտ էր կանգնած, այս կրկնապատկերից մի գուցե։ Հպում չկար, այսպիսին է առաջին տպավորությունը, բայց ինչև է, 11 մետրանոցը նշանակված է Արթուր Եդիգայանը կհարվածի, նորից տեսնենք։ Եվ ամեն ինչ ցույց է տալիս, որ հպում չկար այդ դրվագում, հարմար ընկավ, այսպես ասենք։ Արթուր Եդիգարյան հարված գոլ, 73-րդ րոպեին Ալաշկերտը երրորդ գնդակն է ուղարկում Արցախի դարպասը և հաղթում արդեն 3-1 հաշվով։ Հստակ էր հարվածը, դարպասապահ մի կողմ, գնդակը մյուս։ Մակարյան ինչ-որ հետաքրքիր բան էր մտածել, բայց չաշխատեց։ Վիկտոր Մարտինն է փոխարինվել, չնկատեցինք, թե ով է նրա փոխարեն դաշտ մտել։ Արմո Ադամյանը, շնորհակալություն Բիսպորտին։ Արցախի
Զիջեց Արցախը, իրոք զիջեց չեմպիոնին, լավ էր սկսել, բայց ընթացքը անդադար ավելացրեց Ալաշկերտը եւ կարողացավ 3 գոլ խփել եւ 3 գոլ խփել ու այսպիսի մեծ առավելություն ունենալ արդեն առաջին խաղում։ Բաշխատ Սարդարյանը նշանակում է շատ սուր գործել աչեզրում։ Ռոշնենադովի փոխանցում դեպի կենտրոն, Սարդարյան կորցրեց Ալաշկերտի 22 համարը գնդակ։ Այդտեղ շատ լավ գործեց Արմո Ադամյանը, փոխարեն նման մտած խաղացողը մրցակցի ոտքերի արանքով այն անցկացրեց, բայց չկարողացավ շարունակություն տալ գրոհին։ Տեսնում ենք 11 մետր անց նաև այս կրկնապատկերից։ Կաները խախտում է Արսեն Օվանիսյանը։ Խաղարկում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները։ Ներկության հիմա շատ ավելի հանգիստ իհարկե գործը կատարել են Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ եթե հնարավորություն լինի ավելացնելու իհարկե եթե ոչ Արթուր Եդիգարյան մնում է գնդակով։ Փոխանցումը չկարողացան կասեցնել Ալաշկերտի ֆուտբոլիստները եւ հարված դարպասից։ Արցախ ակումբի Facebook-յան էջում լինում է Վիսպորտի ուղիղ հեռարձակումը, մշտական դիտողներին հորդորում ենք անընդհատ լինել կապի մեջ, հետևել նորություններին եւ հանդիպումների ուղիղ հեռարձակումներին։ Անհաջող էր Միրան Մանասյանի փոխանցումը եւ Արցախը կարող է գրոհել, բայց այս փոխանցումը թույլ էր եւ խլում են գնդակը Ալաշկերտցիները։ Նորից խլում են Արցախի ֆուտբոլիստները գնդակը ու նորից կորցնում այն։ Աշոտ Սարդարյան աչեզրում ստանում է գնդակը, կասեցնում։ Խորեն Վերանյան կենտրոնով Նադոջ Վիչետ եւ Ռոստիսլավ Գոլովաչ խլում է գնդակը եւ միայնակ առաջարկվում ու մի փոքր ուժեղ էր պետք կատարել այս փոխանցումը, լավ էր նկատել Գրիգոր Աղեկյանին, բայց թույլ փոխանցում կատարեց, հիմա կենտրոնով դեպի Միրան Մանասյանը, ումից գնդակը խլում է։ Եգոր Լուգովոյ միանգամից դեպի առաջ, Գրիգոր Աղեկյան ստանում է գնդակը Արցախի 9 համարը, լավ է գործում, ձերբազատում է պաշտպանի հսկողությունից, փոխանցում դեպի կենտրոն, մի փոքր չբավականացրեց Արսեն Օվանիսյանի հասակը հարված կատարելու համար։ Առաջ են շարժվում Ալաշկերտի ֆուտբոլիստները, օգնել են Արցախցիները, դա զգացվում է։ Արտուր Խիչես խփում դու։ Դուրոնց դեպի կենտրոն Արսեն Օվանիսյան։ 80-րդ րոպեն է ընթանում, 1-3 Ալաշկերտը հաղթում է հյուրընկալվելիս Արցախին։ Ա
Երրորդ փոխարինում Արցախի կազմում Նարեկ Ղասմյանը խաղադաշտ է մտնում։ Մտեսնենք թե ում փոխարեն Գրիգոր Աղեկյանի փոխարեն։ Միակ գոլի հեղինակը Արցախի այս խաղում դեռևս լքում է խաղադաշտը, մեծ ծավալի, շատ մեծ ծավալի աշխատանք կատարեց Աղեկյանը, ատեստում ենք նրա գոլը։ Երբ դարպասապահ շատ անհաջող դուրս եկավ, ան հասկանալ ինչ որ բան եւ Աղեկյանի դիպուկ հարվածը։ Գրիգոր Աղեկյանի համար 9-ը փոխարինեց Նարեկ Ղասմյանը, համար 77։ Վնասվածք է ստացել Արցախի ֆուտբոլիստը, հիմա Արարատ Առաքելյանը գնդակը դուրս է բերում, Արսեն Հովանիսյանը վնասվածք ստացել։ Բարձրանում է Հովանիսյանը, հիմա Արցախը կվերադարձնի գնդակը Ալաշկերտին։ Սխալ նետեցին գնդակը այստեղ Արցախի ֆուտբոլիստները։ Աղեկյանի շնորհակալություն են այդում թիմակիցները, իհարկե այն տրամադրվածությունը, չէ՞։ Ինչ հանդիպան մեկնարկային րոպեներին, երբ Արցախը հաղթում էր հենց Աղեկյանի խփած միակ գոլի շնորհիվ։ Խովբոշյան երկրորդ հարկումը ստակ է գործում, Սիգոր Լուգովոյն էլ այստեղ, Արթուր Գրիգորյան շատ լավ գործեց Գրիգորյանը եւ դեպի աչ։ Ղասմյանի առաջին ապումը գնդակին եւ առաջին կորուստը։ Անհաջող էր այս փոխանցումը, Արմո Ադամյանն է ասնում գնդակին։ Չկա թիմակիցների օգնությունը, բայց լավ էր մտածել Արմոն, բայց նա փոխանցումը փակեցին։ Արթուր Եդիգայանը միայնակ առաջ է շարժվում դեպի Ուրոշ Նենադովիչը, արված եւ մի փոքր շեղությամբ է անցնում գնդակը դարպասաձողի կողքով։ Լավ էր հարվածում Նենադովիչը դեպի հեռավոր անկյունը, բայց մի փոքր շեղ։ Ուժեղ էր այս փոխանցումը, բացի այդ էլ անհաջող հարված դարպասից։ Դմիտրի Խովբոշը գրում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, Արթուր Եդիգարյան լավ անցում էր, բայց շատ առաջ նետեց եւ եզրից կնետեն Արցախի խաղացողները։ Ես նշեմ, որ թիմերի միջև պատասխան հանդիպումը կայանալու է հոկտեմբերի 19-ին։ Պատասխան խաղերից առաջինը կայանալու է Ալաշկերտ-Արցախ խաղը, դա կրկնեմ հոկտեմբերի 19-ին։ Այս գրոյից հետո կշարունակենք, Սարդարյան այդ փոխանցումն անհաջող է։ Հոկտեմբերի 19-ին ժամը 15:00-ին նախկին Նայրի Ալաշկերտ ստադիոնում կլինի այդ խաղը։ Կորցում են գնդակը Ալաշկերտի ֆուտբոլիստները, հիմա կարելի է հակագրող կազմակերպել Նարեկ Ղասումյան դեպի աջ, Վազգեն Երանոսյանն է, եթե չեմ սխալվում, դեպի կենտրոն, փոխանցում ձախ, չանցավ այս փոխանցումը, հիմա էլ հակագրոյի կարող են նետվել Ալաշկերտի ֆուտբոլիստները, Վերանյանը դեպի Աշոտ Սարդարյանը, 84-րդ րոպեն էլ ավարտվեց, Սարդարյանը առաջ է շարժվում, դեպի կենտրոն, Միրան Մանասյան փակում են նրա հարվածը։ Վազգեն Երանոսյան փորձեց միայնակ գլուխ անել իրավիճակից, բայց չստացվեց եզրից կնետեն Ալաշկերտի ֆուտբոլիստները։
Երկար փոխանցում Աշոտ Սարդարյանին, հասնում է գնդակին։ Ալաշկերտի 22 համարը փափուկ փոխանցում Ռոստիսլավ Գոլովաշ, չի կարելի այսպես իհարկե, բայց ուղում է իր սխալը։ Ռուս պաշտպանը Աշոտ Սարդարյան, արված Գրիգոր Մակարյան։ Արմո Ադամյանն է, դեպի Արսեն Հովանիսյանը, փոխարինման մտած ֆուտբոլիստներն են փորձում խաղարկել գնդակը։ Ես ձիս կնետեն Ալաշկերտցիները։ Վերջին պահին Սահակյանը դուրս հանեց գնդակը, Ալաշկերտի նախկին ֆուտբոլիստը, ով հանդես է գալիս Արցախում։ Խովբոշը Արթուր Եդիգայանի հետ, նորից Խովբոշը, բայց կորցնում են գնդակը։ Ալաշկերտի ֆուտբոլիստները լուգովին են դեպի առաջ, անհասցե հիմա խնդիր կա 4-րդ գոլը չընդունել, Արցախի ֆուտբոլիստներն այդ մասին են մտածում, իսկ հնարավոր դեպքում էլ հակագրոհել։ Դմիտրի Խովբոշը կենտրոնով են առաջ շարժվում։ Ալաշկերտի ֆուտբոլիստները Արթուր Եդիգարյան թույլ էր այս փոխանցումը, Երանոսյանը հեռացնում է գնդակը։ Այդ փոխանցում վնասվածք է ստացել Ալաշկերտի ֆուտբոլիստը։ Կարեն Մուրադյան, եթե չեմ սխալվում, անորից տեսնում եք Արթուր Եդիգարյանի փոխանցումը և Վազգեն Երանոսյանը ինչպես է կասեցնում ու հեռացնում գնդակը։ Այս դրվագում եղավ ախում, ոչ Միլյան Յաբլանն էր, ձգեց ոտքը, ոչ մի խախտում չկար այստեղ։ Բարձրացել է Ալաշկերտի ֆուտբոլիստը, ամեն ինչ կարգին է, հանդիպումը վերսկսված է, ընթանում է 88-րդ րոպեն։ Սարդարյան շատ լավ է գործում այստեղ, Աշոտ Սարդարյանը փոխանցում և հեռացնում են գնդակը Արցախի ֆուտբոլիստները։ Արթուր Եդիգարյան կենտրոնով պատե խաղարկում, դուպի Միրան Մանասյանը չհասկացան այստեղ միմյանց։ Արցախի ֆուտբոլիստները և առաջ են ներողություն Ալաշկերտի ֆուտբոլիստները և Արցախցիները փորձում են հակագրող կազմակերպել, այստեղ կարող է վտանգավոր լինել, երկու կենտրոնական պաշտպանները Մկրտումյանը և Գոլովաչը առաջ են շարժվում, այն հիմա միայն Մկրտումյանը նահանջում է։ Երկար փոխանցում Արմո Ադամյան մի փոքր անաջող է կասեցնում գնդակը և գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից։ Հանդիպման հիմնական ժամանակի վերջին րոպեն է մեկնարկում, Արթուր Եդիգարյան դեպի առաջ նորից չհասկացան միմյանց, հասնում է Մակարյանին, այստեղ արդեն կարելի է ամբողջ ուժերով առաջ նետվել և փորձել մեկ գոլ խփել, ոսկի երկի Արցախի ֆուտբոլիստների մասին է։ Մենք իմանանք, թե որքան է ավելացրել մրցավարը, երկրորդ կեսում դադարները շատ չէին։ Գոր Մկրտումյան և ուժեղ հարված առաջ, ոչ այնքան ուժեղ, բայց առաջ։ Համնում են գնդակով Արցախի ֆուտբոլիստները, նորից չհասկացան միմյանց և դարպասապային է հասնում գնդակը։
նորից փոխանցում ուժեղեր եւ անաստը։ Վերջին վարկյանները 10 վարկյանները հանդիպան հիմնական ժամանակի, հիմա կտեսնենք թե որքան է ավելացնում խաղի մրցավարը։ 3 րոպե։ Եվս 3 րոպե Արցախ Ալաշկերտ հանդիպման ավարտին։ Արմո Ադամյան մնում է գնդակով, Ադամյանը դեպի ձախ, Արթուր Գրիգորյան, կորցրեց ի վերջո գնդակը Արթուր Գրիգորյանը եւ հիմա կարող են հակագրոյին հետվել Ալաշկերտի ֆուտբոլիստները Աշոտ Սարդարյան, դեպի Ուրոշ Նենադովիչ, շատ լավ փոխանցում է Նենադովիչը, մնում է գնդակով, փորձեց խաբ տալ, բայց կորցրեց այն, փոխանցում կենտրոն, ուժեղ էր այս փոխանցումը։ Հիմա վերջին գրողներից մեկը այս խաղի գրողում են Արցախի ֆուտբոլիստները Արթուր Գրիգորյան, տարածություն կա Արթուր Գրիգորյանի առջև դեպի աջ, չհասավ գնդակը Ղասումյանին, խլում են Ալաշկերտցիները այն, և շատ հանգիստ խաղարկում Արարատ Առաքելյան, ավելացված ժամանակի մոտավորապես կեսն էլ անցել է, վերջին 1 րոպեն։ Վարկյաններ անց կմեկնարկի, վարկյաններ անցը մոտ 30։ Ուրոշ Նենադովիչ գնդակով առաջ է շարժվում դեպի կենտրոն, Արթուր Եդիգարյան, ուժեղ էր Արթուր Եդիգարյանի փոխանցումը հարված դարպասից։ Մակարյանը գնդակը կմցնի խաղի մեջ, ամփոփենք արդեն հանդիպումը։ Արցախը բացեց հաշիվը Ալաշկերտի դարպասապայի սխալից հետո, այնուհետև ալաշկերտցիները հավաքվեցին անդադ գրոներ և նախ ստանդարտը օգնության ասավ Գաբլանի արվածից հետո։ Դարպասապա Մակարյանը հետ մղեց, վրա ասած Միրան Մանասյան հարված գոլ, այնուհետև Մանասյանը դուբլ ձևակերպեց, իսկ Ուրոշ Նենադովիչի վաստակած 11 մետր անցնել հստակիրացրեց այս ֆուտբոլիստը Արթուր Եդիգարյանը, հարվածը փակում են Արցախի ֆուտբոլիստները և վերջին գրոհը միգուցե այս խաղի տարածություն կա և թվային առավելություն էլ ունեն արցախցիները, Արթուր Գրիգորյան շատ լավ փոխանցում է կատարում դեպի աջ, նորից Արթուր Գրիգորյան, նորից աջ, վերջին վարկյաններն են ավելացված ժամանակի, փոխանցումը ուժեղ էր, եզիս կնետեն Ալաշկերտի ֆուտբոլիստները, բայց վերջ, ավարտվում է հանդիպումը, Արցախը պարտվում է սեփական արկի տակ գավաթային խաղում 1-3 հաշվով, Ալաշկերտը տանում է հաղթանակ, թիմերի միջև պատասխան հանդիպումը կկայանա հոկտեմբերի 19-ին, Վիսպորտի արգելի հետևողներ, շնորհակալություն մեր եթերում մնալու համար, հանդիպումը մեկնաբանեց Արման Առաքելյանը, սիրեք ֆուտբոլը, ապրեք ֆուտբոլով, մի քիչ ուշադրություն դարձրեք հայկական ֆուտբոլին, մի քիչ շատ նաև, ցտեսություն և ամենայն բարի, կհանդիպենք շուտով։